Ազգային ժողովում հավաքվել են մի խումբ մարդիկ, խմբագիրներ, ժուռնալիստներ, քաղաքական գործիչներ, վերլուծաբաններ, դեպուտատներ, բլոգերներ, քննարկում են կարևոր հարց՝ քաղբանտարկյալների հարցը Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանի Հանրապետությունում կան քաղբանտարկյալներ, բայց սա չէ ողջ ողբերգությունը։ Ողջ ողբերգությունը նրանում է, որ Հայաստանի Հանրապետությունում կան նաև քաղչբանտարկյալներ, քաղաքական մոտիվներով չբանտարկվածներ, հանցագործներ, ովքեր քաղաքական դրդապատճառներով չեն բանտարկվել։ Հանցագործներ, ովքեր ինչ-որ մեկի քմահաճույքով կալանավորված չեն։ Երկիրը կեղեքած տահակներ, ովքեր կալանավորված չեն։ Գանձագողեր, ովքեր կալանավորված չեն։ Դավաճաններ, ովքեր կալանավորված չեն, եւ այսպես շարունակ։ Հետաքրքիր է, Սեյրան Օհանյան, իսկ քաղաքական չբանտարկյալների հարցով լսումներ ե՞րբ եք կազմակերպելու։ Իսկ որ այդ լսումները կազմակերպեք, ինձ կհրավիրե՞ք, որպեսզի ես ելույթ ունենամ քաղաքական չբանտարկյալների հարցով։ Պարոն Սեյրան Օհանյան, հարյուրավոր վկայություններ կան, որ Սև լճի հատվածում կան դիրքեր, որտեղ հայ դիրքապահները հասնում են անցնելով ադրբեջանցիների վերահսկողության տակով։ Վերջերս Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը եկել էր Ազգային ժողով։ Հարց ուղղեցիք իրեն այդ հարց, այդ թեմայով։ Հետաքրքիր է, այդ դիրքերի հետ կապված լսումներ ե՞րբ եք կազմակերպելու, պարոն Սեյրան Օհանյան։ Պատերազմից անմիջապես հետո ստահակ հայաստանցիները, ստահակ ղարաբաղցիները իրենց հեկերը վաճառել են ադրբեջանցիներին, Հայաստանի Հանրապետության կառավարությունից կոմպենսացում են ստացել։ Հեկերն էլ կառուցված են եղել, որոշ հեկեր էլ կառուցված են եղել վարկային միջոցներով, վարկային միջոցները 23 թվականին ջրվել են։ Հեկերը մաս-մաս վաճառել են ադրբեջանցիներին, Հայաստանի կառավարությունից կոմպենսացում են ստացել։ Այս հարցով լսումներ կազմակերպելու եք, թե չեք կազմակերպելու։ Սեյրան Օհանյան, 2018 թվականին, որ Ազգային անվտանգության ծառայության միջոցով կազմակերպվեց թավշյա ոչ բռնի կլոունադան, այդ հարցով լսումներ կազմակերպելու եք, թե չեք կազմակերպելու։ Ինչու չեք կազմակերպելու։ Ինչու չեք կազմակերպել մինչ այժմ։ Երբ ասում են, ինչու չեք հեռացրել Փաշինյան Նիկոլին, ասում եք, ժողովուրդը չի դուրս գալիս։ Իսկ այսպիսի լսումներ կազմակերպելու համար եւս պետք է, որպեսզի ժողովուրդը դուրս գա։ Ուրեմն քաղաքական բանտարկյալների նկարներն են դրել, Միքայել արքեպիսկոպոսի նկարն են դրել, ուրեմն ես ձեզ պիտի հիշեցնեմ, որ մի քանի ամիս առաջ համարյա ողջ ընդդիմադիր մամուլը վայրահաչում էր Միքայել արքեպիսկոպոսի վրա։ Եղան վերլուծաբաններ, խմբագիրներ, ովքեր հարց էին բարձրացնում, որ պետք է դիմել կաթողիկոսին, Միքայել արքեպիսկոպոսին կարգալույծ անելու համար։ Ուրեմն Նիկոլի արածը ավելի մեղմ է, քան դուք էիք այն ժամանակ անում Միքայել արքեպիսկոպոսի նկատմամբ։ Հələ Նիկոլը բան է արել, ֆիզիկապես բանտարկել է։ Դուք ուզում եք, որպեսզի այդ մարդուն հոգեպես սպանեն, հետագայում նաև ֆիզիկապես։ Այսինքն ձեր արածը ու Նիկոլի արածը անհամեմատելի է։ Հիմա դուք դրել եք այդ մարդու նկարը եւ, այսպես ասած, ժողովրդական լեզվով ասած, բոզի լաց եք դրել ձեր քաղաքական դիվիդենտների համար։ Դուք ամոթ չունեք, դուք պատիվ չունեք։ Այն մի խեղկատակ կար, դուրս էր եկել, ասում էր. Միքայել, չեմ ուզում, կներեք, որ կրկնում եմ, բայց լսեք, ասում էր ինքը այնքան վատ է իր ծառայությունը արել, որ Նիկոլ Փաշինյանը իր քայլը սկսեց Գյումրիից։ Դա էլ էին կապում այդ մարդու հետ։ Այդ ստահակը շատ լավ գիտեր, որ Գյումրին այդ պահի դրությամբ Գյումրին եղել է այն քաղաքը, որի պատճառով Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եղել է այդ պահին փաստացի լուծարված։ Բայց բերեցին, էլի կապեցին քայլը Միքայել արքեպիսկոպոսի հետ, որովհետև Միքայել արքեպիսկոպոսը, իմիջիայլոց ես ձեզ պիտի ասեմ, որ ես իր շրջապատից չեմ։ Ես իր շրջապատից չեմ։ Ես Սրբազանի շրջապատից չեմ։ Բայց չեմ, ես զզվում եմ, ես ատում եմ այսպիսի բաները։ Ես չեմ սիրում այսպիսի բաներ, անկախ նրանից սա հայերն են անում, վրացիներն են անում, ադրբեջանցիներն են անում, իմ դուրը չի գալիս։ Անկախ նրանից սա հայերն են ադրբեջանցիների հանդեպ անում, ադրբեջանցիներն են հայերի հանդեպ անում, իմ դուրը սա չի գալիս։ Դուք ամորալ պադոնկներ եք, հասկանում եք։ Այն մարդիկ, ովքեր 5 ամիս առաջ, 8 ամիս առաջ իրենց արևին անարգանքի սյունին էին գամել Միքայել արքեպիսկոպոսին, հիմա բոզի լաց են դրել, այդ մարդիկ ամորալ պադոնկներ են։ Սրբություն, խիղճ, սովեր, բացարձակապես ամեն ինչից հեռու։ Ու դուք սա անում եք քաղաքական դիվիդենտների համար։ Դուք սա անում եք վաղվա ձեր փողի համար, վաղվա ձեր աթոռի համար։ Ու դուք էս հալով, ու դուք էս վիճակով ուզում եք Փաշինյան Նիկոլ հաղթեք, ու դուք էս վիճակով ուզում եք Փաշինյան Նիկոլ հաղթեք։ Այս ամենի նպատակը միայն փողն է։ Թուրքին հող, ճիշտ են ասում։ Թուրքին հող, ձեզ պես հայերին փող։ Ու դուք այդ ամենը անում եք ինչի համար, որովհետև այս անձնավորությունը ելել էր, ասել էր երկրորդ և երրորդ նախագահները պիտի դուրս գան քաղաքականությունից։ Դրա համար եք անում։ Գլխավորապես երրորդ նախագահի բանդայի ներկայացուցիչները, որին ձայնակցում էր երկրորդ նախագահի շրջապատը։ Ու այսօր, ահա, այսպիսի, այսօր էլ, երեկ էլ, երեկ չէ, առաջի օրն էլ։ Խմբակցությանդ կեսից ավելը, պարոն Սեյրան Օհանյան, բանակից թռած է։ Հայաստան դաշինքի կեսից ավել տղամարդկանց 74 թվականից 69, 74 թվականից այս կողմ ծնված բանակից փախած է, դուք Արցախի դառն եք լալիս, հա? Արցախի մասին էլ եք պարբերաբար կազմակերպում լսումներ։ Ինչքան պիտի մարդը, ինչքան պիտի մարդը ամորալ լինի, որ էս նույնիսկ էս ողբերգության պայմաններում, էս ողբերգության պայմաններում իրականացնի էս ամենը։ Ու ո՞նց կարող է Արցախի դարդը լաք, եթե դուք Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայությունը մերժել եք։ Այդ ո՞նց է լինում, պարոն Սեյրան Օհանյան։ Այդպես է պետք հիմա։ Արցախի դրոշները դրել եք ձեր դեմը, Արցախի դարդն եք լալիս, հա։ Իսկ կարող է պարզվի այդ հեկերը, որ վաճառել են, աֆիլացված է ձեր խմբակցության հետ։ Կարող է մի օր պարզվի։ Մի հատ հարց բարձրացրել եք, պարոն Սեյրան Օհանյան, մի հատ հարց, թե որ իրավունքով է Հայաստանի Հանրապետության վարչապետը գործել առ երևույթ հանցագործություն և կոմպենսացիոն տվել այդ դավաճան ստահակներին Հայաստանի Հանրապետության կառավարությունից հեկերը կորցնելու համար։ Այդ հարցը մի անգամ բարձրացրել եք։ Չեք բարձրացրել, բայց դուք երդում եք տվել պատգամավորական, չէ՞, պարոն Սեյրան Օհանյան։